Կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունում վարչապետի հերթական խոստումը մանկավարժական հանրույթի շրջանում խուճապային տրամադրություններ է առաջացրել։ Աշխատավարձի բարձրացում 30-ից 50%-ով, բայց նախապայմանով։ Ուսուցիչները պետք է կարողանան հաղթահարել ատեստացիան, որը փոքրինչ անորոշ եւ մշուշոտ է, որովհետեւ իրականում մենք չգիտենք, թե մեզ ինչ է սպասվում։ Այդ ատեստացիան իր մեջ ինչ շերտեր է ներառում, զուտ մասնագիտական, մանկավարժահոգեբանական է, թե նաև համակարգչային եւ այլն։ Մեր խնդիրը միայն դասավանդելը կամ մասնագիտական գիտելիքների մատուցելը չէ։ Մենք անում ենք թղթավարական աշխատանքներ, որը ժամանակ է խլում հաշվետվություններ, տարբեր արձանագրություններ, եւ կարծում եմ շատ դժվար կլինի ժամանակ գտնել էապես պատրաստվելու համար այդ ատեստավորմանը։ Առաջին աստիճանի տարակարգ ունեցող Հասմի Գրիգորյանի խոսքով ոգևորիչ առաջարկից օգտվելու համար դժվար ճանապարհ պետք է անցնել։ Հայոց լեզվի ուսուցչուհին այդ անորոշության պայմանավորված դեռևս չի պատրաստվում մասնակցել ատեստավորմանը։ Ըստ երևույթին դա բարդ գործընթաց է, որովհետև աշխատավարձի 50% բարձրացումը բնականաբար հեշտ ուղիով չի տարվելու, այդ ատեստացիան ենթադրում է բարդ գործընթաց։ Մենք իսկապես շատ քիչ ժամանակ ենք ունենում զբաղվել մեր մասնագիտական աճով, զարգացմամբ, կատարելագործմամբ, այո, ինքնակրթվում ենք, բայց որ համակարգված կարողանանք հաղթահարել այդ բոլոր պատնեշները, ինչու՞ չէ, անկեղծորեն պիտի ասեմ, փոքրինչ մտահոգիչ է, եթե ոչ վախեցնող։ Հասմի Գրիգորյանի խոսքով երիտասարդ մանկավարժները գուցե ավելի շահագրգիռ լինեն մասնակցել ատեստավորմանը, բայց առկա քննարկումներից կարելի է ենթադրել, որ ուսուցիչների մեծ մասը առայժմ չի ցանկանում անցավ գլուխը ցավի տակ դնել։ Խնդիր է առաջանալու այն ժամանակ, երբ որ վերածվի պարտադիրի, կամավորից դառնա պարտադիր։ Դա արդեն իմ կանխատեսմամբ, իմ կարծիքով մեծ, այսպես, աղմուկ է բարձրացնելու եւ խժդժություններ, ինչու՞ չէ, որովհետև պարտադիրը չեմ կարծում, որ բոլորը պատրաստ ենք դրան։ Կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունից պարզաբանեցին, որ սա կարելի է ասել պիլոտային ծրագիր է, մասնակցությունը կամավոր։ Սկզբնական շրջանում մասնագիտական ատեստավորումը չհաղթահարելու դեպքում, այսպես ասած, պատիժ չի սահմանվում։ Ուսուցիչները կշարունակեն նախկին ձևով վարձատրվել։ Այս ատեստավորման կարգը սեփական նախաձեռնությամբ, որը հետագա նախատեսում ենք դառնա պարտադիր, այսինքն ինքը մասնագիտական գալի աճապահովելու ըստ մեզ, եւ դժվար թե ուսուցիչները դրանից հրաժարվեն եւ իրենք մոտիվացիա կունենան իրենց վրա աշխատելու եւ վերապատրաստումների տարբեր տեսակ մասնակցելու, ինչը մենք նախատեսում ենք։ Ինքը դժվար է լինելու, մենք ենք հասկանում, որ մտավախություններ ունենան շապերը նույնիսկ մարզերում եւ այլն փոքր։ Ներկայիս տարակարգը որ կա, սա էլ հեշտ ուղի չէ, որ տարակարգին մենք հասնում ենք։ Սա էլ ունի իր համաչափորոշիչները, ունի իր կետերը, որոնց պետք է համապատասխանես ու նոր ստանաս, բայց սա էլի հաղթահարելի է թվում, սա էլի կոնկրետ գիտենք ինչ պետք է անենք, որ հասնենք դրան, բայց ատեստավորումը մի քիչ ավելի կաղապարային մոտեցում է, եւ հետո կարող է լինել մի ուսուցիչ, որը չի կարողանա հաղթահարել օրինակ ատեստավորումը, բայց նա կլինի հրաշալի մանկավարժ եւ կունենա մեթոդաբանական զինանոց, որը ատեստավորման ժամանակ չի երևա, բայց ինքը գործուն իր պրակտիկայում եւ աշխատանքային գործունեության մեջ կփայլի ուղակի, կճախրի իր դասի ժամանակ, այսպես ասած։ Ուսուցիչները պետք է անցնեն առարկայական թեստավորում եւ միայն առաջադրված հարցերի 90% հաղթահարելու դեպքում 50% կբարձրանա աշխատավարձը, իսկ հնարավոր կլինի արդեն սեպտեմբերից վարչապետի խոստացած բարձրացված աշխատավարձով դպրոց մտնել։ Նախատեսված է, որ գոնե այս տարվա մինչև ավարտը, գոնե 2 ամսվա կտրվածքով կարողանանք համապատասխան հավելավճարները, այսինքն ծախված տեստի հաղթահարելու աստիճանից համապատասխան հավելավճարները տրամադրել, գոնե տարվա ֆինանսական տարվա վերջի 2 ամսվա մասին է խոսքը, գոնե գուցե նոյեմբեր-դեկտեմբեր ամիսներին, որովհետև մենք ժամկետներ ունենք եւ Նախարարությունից նշեցին, որ առաջիկայում ավելի մանրամասն կհրապարակեն ատեստավորման ընթացակարգերը, որտեղ գուցեև ուսուցիչները հուզող հարցերի պատասխանները գտնեն, բայց այստեղ մեկ այլ հարց է առաջանում. արդյոք կցանկանան ուսուցիչները մասնակցել ատեստավորմանը? Համեմատության համար նշենք միայն, որ վերջին տարիներին Սյունիքի մարզպետության
կատեդրանի ենթակայության դպրոցների 1734 ուսուցչից տարակարգ ստացել է ընդամենը 37-ը, իսկ նախապայմանը պարտադիր դարձնելու դեպքում ատեստավորման փորձությունը չհաղթարող ուսուցչին կազատեն աշխատանքից, հարց է ցակում։ Նմանանորոշության ու բարձության պայմաններում դժվար թե ցանկացողների թիվը մեծ լինի, ինչքան էլ գրավիչ թվա առաջարկը։